Նոր կարգավի օր վաղ լուսաբացի, իմ ընկերոջը այցի գնացի։ Բայց տեսա տունը խիստ խաբնի փնտոր, դես ու դեն էդ մարս, սեղան վասկաթոր։ Ուզեցի դուրս գա, մարդ չկար տանը, ներս մտավ սրան ձեր հարընկան։ Ով բարից է եկա, դիմեցի նրան, գուցե դու կտասնույք պատասխան, ինչու է տունն այս ավերակ դարձել։ Հառաջեց այստեղ հարևանը ձեր, է որդիս բան այն մարդու բանը, ով որ մի պարկեշտ ինչ ու մի տանը, լերկը մուրն անգամ ցեղով խաղնացին, թողոր չունենար այդպիսի միկին, նրան ամուսինը հանեց որ որչից, բայց մար դուք չեկավ այդ մեր կնոջից, հորդանը չուներ մի կարգին ապրուց, ձլանը հակին չիտ, ամրանը ծաղչուց, հորդան ինչ որ չուներ պատից կաղ, այժմ տեսնում ես իր ճակատից կաղ։ Այժմ մեկի տեղ թեր ուներ տաս, նորից նվում է, պակաս է, պակաս, բնույթով իր չաշ, ամբարեշտու խեն, կրվում է անգամ իր ծվերի հետ, անուշ խոսքի տեղ իր թույն է որդում, հորդեմ է լարում, հարազակ որդում։ Է որդիս վատ այն մարդու բանը, ով որ մի պարկեշտ ինչ մի տանը, սիրող, գթասիր և անգներակար, թե լեզվով անուշ, թե ձեռքով ճարտար, ով որ կին ունի պարկեշտ ու բարի, երջանիկ մարդն է համային աշխարի, թե կուշ չունենա ոչ ոսկի, ոչ գանց, կապրի ինչպես որ վայելը մարդկանց։ Ու ես դուրս եկա խոհերով տարված, ծերունու խոսքը ինձ պատգամ արած, այս տուրբ սեղանը թող լինի վկա, որ վատ կնոջից դառը բան չկա, իվերջո կինն էլ պետք է մարդ լինի, թե հոգու ընկեր, թե տան զարդ լինի, որ երկնից գետին աշխարհ ամբողջ կենացը խմի այսպիսի կնոջ։